հարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, Արցախի մարդու իրավունքներու պաշտպան, Ադրբեջանը միտումնավոր քաղաքնի գբահ է հայրազմակերիներու և քերևարված քաղաքացիներու թիվը, Լիտվայի նախագահը հարկանքի դուրս մատուցած է հայերու ցեղասպանության զոհերու հիշադակին, մենք կտեսնենք, որ Հայաստանի իշխանություններուն կճնշեն երկրի ներսի ռադիկալ ուժերը, Չավուշօղլու, Թուրքիան Շվեդիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին հավանություն դալու դիմաց վահանչաձեռ կբզարակոլուին, կփնդրվի փարերար հայասկի ճարտարապետ Սինանի պատմական կառույցը փրկելու համար, Ալիևի փոքրամասնությունը կաչակցի Ավստրիայի կայացուցած որոշումին, մայիսի 28-ին տեղի կունենա համայնքի ներուժը փարադոնը, Կոմիտասի հիշատակին ցուցադրության ներկայացուցած են համանուն բոեմի բացառիկ պատարիկներ։ Այս պահին Ադրբեջանի մեջ գտնվող հայրազմակերիներու և քերևարված քաղաքացիական անձերու թիվը Ադրբեջանի կողմէ հաստատված տվյալներու համաձայն 38 է։ Այս մասին Արցախի ազգային ժողովի մեջ հայտարարեց Արցախի մարդու իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանը, սակայն Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի, Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանի և այս հարցի վերաբերյալ Հայաստանի մեջ գործունեություն ծավալող իրավապաշտպան կազմակերպությունները դիրապետած են հատուկ փաստերու, որոնց միջոցով կարող են կապացուցել ևս 80 անձերու քերության մեջ ըլալու հանգամանքը։ Ցավոք սրդի այդ մինչև այսօր Ադրբեջանի կողմէ որևէ ձևով չհաստատված, որը մեզ հիմք է հիմնավոր կասկած ունենալու, որ Ադրբեջանը միտումնավոր քաղնի գբահ հերազմակերիներու և քերևարված քաղաքացիներու իսկական թիվը ասած է ան։ Քեղամ Ստեփանյանի խոսքով այդ 38 անձերու շարքին Արցախի քաղաքացի չգա, անոնց մեջ 35-ը զինվորականներ են, 3-ը քաղաքացիական անձեր, որոնք քերևարված են նոյեմբերի 9-ի հայտարարութենեն ետք։ Սակայն անհետ կորած են 19 քաղաքացիներ, անոնց մեջ կան մարդիկ, որոնց քերության մեջ ըլլալու հանգամանքը ևս կարող ենք փաստերով ապացուցել։ Պաշտոնական այցով Հայաստան ժամանած Լիտվայի Հանրապետության նախագահ Գիդենաս Նաուսեդան Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի ուղեկցությամբ այցելած է ձիդերնակապերտի հուշը համալիր, ծաղկեբսակ տեղադրած է մեծ եղերնի զոհերու հուշարձանին և ծաղիկներ խոնարած է անմար գրագի մոտ։ Լիտվայի նախագահ այցելած է նաև հայերու ցեղասպանության թանգարան, ծանոթացած է ցուցադրության ու քրարում կատարած է պատվավոր հյուրերու հուշամադյանին մեջ, այնուհետև զարդնգած է հուշահամալիրի ծառուղիին։ Թուրքիայի արտաքին գործերու նախարար Մևլութ Չավուշօղլուն Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ ադրբեջանցի լրագրողներու հետ զրույցի ժամանակ անդրադարձած է Հայաստանի նույթին։ Թուրքիայի արտաքին գործերու նախարար Մևլութ Չավուշօղլուն, նկատի ունենալով Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման աշխատանքներու և խաղաղության պայմանագրի կնքմանը, նշած է, որ Հայաստանը պետք է արձագանքի Ադրբեջանի փարի կամքին։ Թուրքիան միշտ աջակցած է այդ նախաձեռնություններուն։ Մենք կտեսնենք, որ Հայաստանի իշխանություններու երկրի ներսի ռադիկալ ուժերու և սփյուռքի գոմե ճնշման դակ են, ասած է Չավուշօղլուն։ Անշեշտած է, թե Թուրքիան Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Բլինքենին և մյուս առաջնորդներուն ասած է, որ աջակցին նախաձեռնությանը, որպեսզի Հայաստանը արագ ստորագրի Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը։ Շվեդական Էքսպրեսը ընթերցե զրուցած է թուրք վտարանցի քրոորակը Բզարակոլուի հետ, անդրադառնալով Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հայտարարությանը, առայն որ իրենք կաչակցին Շվեդիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին, եթե Շվեդիան ռակը Բզարակոլուին արդահանցնի Թուրքիային։ Մեկնաբանելով այս սակարագությունը, Զարակոլուն նշած է, որ Շվեդիանը սկզբունքներուն հավատարիմ երկիր է և չի թիմեր նման քայլի։ Թույլ չի տար, որ Էրդողանը քաղաքական միավորներ հավաքի անոր հաշվին։ Գրողորակը Զարակոլուն ապաստան կդած է Շվեդիայի մեջ 2012 թվականին։ Անհայտնի հրադարագիչ և գրող է, ով իր ողջ կյանքը պայքարած է արդարության համար և այդ պատճառով փանդարգված։ Մեղադրած է նահապետչական գազմագերբությանը աջակցելու համար։ Զարակոլուն հրադարակած է շարք մկիրքեր հայերու ցեղասպանության մասին։ 2011-ին Հայաստանի ազգային քրատարանի կողմէ բարգևադրված է Հակոբ Մեղաբարդի անվան մեդալով, որպես հրադարակչական մեծ գործունեություն ծավալող անձ, ինչպես նաև տասնյակ քիրքեր նվիրած է ազգային քրատարանին։ Գոստանդուպոլիսի պատմական թերագղզի կոչված վայրին մեջ հայասկի հանրաճանաչ ճարտարապետ Սինանի գառուցած Այակաբը փանիկը նախկին ժամանակ բազմիցս հանած են վաճարքի, սակայն մինչև օրս քնորդ չէ գտնված։ 1582 թվականի Սուլտան Մուրադ III-ի մոր Նուր բանու սուլտանի պատվերով վարպետ ճարտարապետի կողմէ կառուցված փանիկի անխնամ վիճակը մտահոգած է պատմության և մշակույթի սիրահարներուն։ Այս քեղեցիկ կառույցը վերջին շրջանին օգտագործված է որպես արդատրամաս և պահեստ, ինչպես նաև խանութ։ Հիշեցնենք, որ հայասկի մեծ ճարտարապետ Սինան աղան, ինչպես իրեն գոչած են ժամանակակիցները, Օսմանյան ճարտարապետության շրջանի ամենամեծ ճարտարապետ, որուն կհամեմատեին Միքելանջելոյի հետ։
Ինչպես վերջերս հայտնաձեին Ավստրիան պաշտոնապես ճանաչեց Ալիևական ցավանանքը որպես անկախ հավատք։ Ավստրիան ընդունեց, որ Ալիևությունը որևէ գրոնի հետ կապ չունի։ Ինչ կմտածեն Ալիևի քաղաքացիները իրենց 13-ամյա պայքարի արդյունքին հասած այս նվաճումին։ Փիր Սուլթան Աբդալ մշակութային միության 16-րդ համաժողովին մասնակցած քաղաքացիներու պատասխանները մոտավորապես այսպես էին. Այդ որոշումը շատ կարևոր զարգացում էր Ալիևի համայնքի համար։ Նախ մեր երկրին մեջ պետք է լար ոչ թե Եվրոպայի մեջ։ Ժողովրդավարությունը լուրջ գործընթաց է։ Կգարձենք մենք կհասնենք հաջողության, քանի որ մեր երկրին մեջ ժողովրդավարության համար պայքարը կբարձրանա։ Թուրքիայի մեջ Ալիևիությունը որպես միություն ձևավորված է արդեն 40 տարի։ Այնուամենայնիվ պետք է ստեղծվի տնտեսական և ակադեմիական ենթակառուցված ավելի առաջ երթալու համար։ Ալիևությունը այս հողերուն մեջ ավելի քան 1500 տարի քոյություն ունի, բայց մենք դարձած ենք հասարակություն, որ միշտ ենթարկված է ուծացման քաղաքականությանը։ Մայիսի 28-ին ժամը 3-ի Վեդի համայնքի ուրցածոր բնակավայրի դափի փերթին մեջ դեղի կունենա համայնքի ներուժը փարադոնը։ Այն նպատակ ունի հատկապես երիտասարդներու շրջանին ավելի վար պահելու հայկական քաղաքացիական ձեսերն ու ավանդույթները։ Փարադոնի գազմագերբիչները դեղեկանալով հուշարձանակեց Սամվել Ղարաբեդյանի նախագիծով ստեղծված Խոսրովի արգելոց ուղեցույց քրկուկի շնորհանդեսի մասին, որը նախատեսված էր նույն օրը ու նույն վայրին մեջ։ Սիրով հրավիրած են մեզ ՀՀ հիմնադրամին միանալ իրենց և շնորհանդեսը գազմագերբել փարադոնի ժամանակ։ Ուստի կհայտնենք ցեզ, որ փարադոնը կսկսի ժամը 3-ին, շնորհանդեսը 7:30-ին, իսկ 8-ին նախատեսված է Նեմրախումբի համերգը։ Կոմիդասի տանկարան համասարանին մեջ բացվեցավ նվիրված Կոմիդասին խորաքիրով ժամանակավոր ցուցադրություն, նվիրված Եղիշե Չարենցի ծննդյան 125-ամյակին։ Ցուցադրության ներկայացված են բադարիկներ Չարենցի Կոմիդասի հիշատակին, Requiem Aeternam Bohemi ցերակիրեն, որոնք նվիրաբերված են Կոմիդասի տանկարան համասարանին։ Ցուցադրված է նաև Գևոր Գրիգորյանի Չարենցի և Կոմիդասը գդավը։ Ցերակրերու մասին տեղեկություններ հաղորդելով Փանաստեղծի Թորնուհի Քոհար Չարենցը ասավ, որ Չարենցը երբեք չի հանդիպած Կոմիդասին և առաջին անգամ տեսած է, երբ Կոմիդասի աձույնը մահենամիսներ ետք հասած է Հայաստան։ Ցերակիրը Չարենցի բազմաթիվ այլ գործերու հետ հողիդակ պահած է ՀԽՍՀ վաստակավոր նկարչուհի Չարենցի մտերիմ մնգեր Ռեգինա Ղազարյանը։ Ստեղծագործությունները հողիդակ մնացած է 17 տարի։ Անոնք դուրսանեցին կոմունիստական գուսակցության առաջնորդ Յուսուֆ Ստալինի մահեն ետք։ Մեկ մասը ոչնչացած է և հնարավոր չէ եղած վերականգնել, սակայն Կոմիդասի հիշատակին Requiem Aeternam Bohemi բավականին լավ վիճակի մեջ եղած է։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Նեմրազ իմ խորոդիկյարը ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։